Արևծե սիրելի հայրենակիցն է, եթե Մարեմության Հայաստանը հերոստատեսության լուրերի հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է։ Արցախը ապագան է, մունքը զում հանդիպում։ Թախեա Արցախի ղեկավարությունը Արցախի լուծարման Չարաբաստի հրամանագիրը ատմենա արալ։ Կորուսյալ Անիի հետքերավը։ Բաքու Հակարիի կամրջան առևանգված 15 տարվա ազատազրկման դատապարտված Վագիվ Խաչատրյանին վերաքնիչ բողոքի քննությունն է սկսվել։ Աղավնոյա կոթողնեն Եռաբլուր ՎՆ-ն արալ։ Բարեկամավան Շենումը պատրաստեն Արցախաբռնի տեղահանված մինչև 10 ընտանիքի հյուրընկալին։ Դեկտեմբերի 23-ին Արցախի ապագան է մունքն զում հանդիպումն այլալ։ Հանդիպումը կազմակերպել Արևմտյան Հայաստանը կառավարությունը, Արցախափրկության շարժումը, Օշուշի հայրենակցական միությունը։ Հանդիպմանը մասնակցան Արցախաբնիկներ։ Հանդիպման վաղտը ելույթն ունեցել Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը, Արևմտյան Հայաստանը վարչապետ Սեդա Մելիքյանը, Շուշի հայրենակցական միության շարժման նախագահ Աշոտ Հարությունյանը, պատմաբան զինվորական ու լրագրող Մհեր Հարությունյանը եւ այլն։ Նախագահ Հայամյանը խոսալա արցախցիների բողոքների հիման վրա Բաքվի իշխանությունների դեմ կազմված հայցադիմումների ներկայացման ու մարդու իրավունքների եվրոպական դատարանում քեցող գործընթացի մանրամասների մասին ու հայտնալավեր առաջին դատավճիռն է 2023 թվականի դեկտեմբերի 19-ին սկսվալ։ Հանդիպման վաղտը արցախափախստականներին հուզող հարցեր են քննարկվել։ Հարցեր վերին Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը պատասխանալու հստակ փաստարկներով։ Հանդիպման վերջում որոշալ նմանատիպ հանդիպումն են ավելի հաճախակի ու ավելի լայնածավալ սարքին։ Սամվել Շահրամանյանի խորհրդական Վլադիմիր Գրիգորյանը ուշագրավ հայտարարություն արալ, նշելավ էր Արցախը լուծարելի մասին հրամանագիրը էլ գոյություն չունի։ Արցախա տեղեկատվական շտաբը հաղորդագրությունը տարածալ տեղեկացնելավ էր Սամվել Շահրամանյանը հանդիպալա պետական մարմինների ղեկավարներին հետ, վերշարունակում են հասարակական հիմունքները պաշտոնավարելը։ Հանդիպման վաղտը Շահրամանյանը անդրադառնալա վերջին շրջանում լայն քննարկում ստացած Իրան սեպտեմբերի 26-ի հրամանագրին, ընդգծալավ էր Արցախա հանրապետության իրավական դաշտումը դիպաստաթող չկա վերաբեր պետական ինստիտուտ նեն կարին լուծարվին։ 168 AM-ին հետ զրույցում ռուսկովկասագետ Ստանիսլավ Տարասովը ասալ է, որ սա բավականին անակնկալ հայտարարություն է իրար։ Վերխորը ուսումնասիրման ու վերլուծության կարիք ունի։ Տարասովին խոսքով առաջին հայացքից կարելի է ենթադրած, որ սա արվում է ադրբեջանա սեպտեմբերյան օպերացիան կողնացած հրամանագիրը չեղարկելի հետի, ինչանը եթե արցախահայերը լքան Արցախը, այսինքն ցույց է տրում վերտաճնշման տակիա ստորագրվալ։ Թահունցա Անիի միջնադարյա մայրաքաղաքը ընկալվում։ Լայպցիգի կենտրոնական ու արևելյան Եվրոպայի պատմության ու մշակույթի Լայբնից ինստիտուտի կողմից կազմակերպված ու Բեռլինի ազատ համալսարանում 2023 թվականի դեկտեմբերի 7-ին ու 8-ին տեղ ունեցած գիտաժողովը գործուն հարթակա տրամադրալ էս ու շատալ հիմնարար հարցերի քննարկման հետի։ Գիտաժողովի մաս կազմող 4 նիստերին վաղտը բանախոսներ իրենց ուսումնասիրությունները ներկայացրալ դիտարկելավ Մհենգ Ավերակնե տարած Անիի քաղաքի Միխելա վերաներկայացումն են քննարկելավ Անիին որպես կորսված Հաղակ ժառանգություն։ Գիտաժողովը սկսվալա պրոֆեսոր դոկտոր Էլկե Հարթմանի ու դոկտոր Բալինդ Կովաչի բացման խոսքովը։ Ուրանք էս երկարաժամկետ հետազոտական նախագծի նպատակներն են ընդգծալ կարևորալն տրա քննարկումը Օսմանագիտության շրջանակներումը։ Անիի կարևոր դերը դոկտոր Վահեդ Հաշչեյանի ու դոկտոր Ժոզեֆ Ռաստմի զեկույցներումն էլ ընդգծվալ։ Զուգահեռներին անցկացրալ Բեյրութի Սուրբ Նշան եկեղեցու Անիի մայր տաճարի միջև անդրադարձան տրանսնմանություններին։ Հարկանշած վեր գիտաժողովը նշանակալից հարթակայելել հայագիտական ուսումնասիրությունն Օսմանագիտության ավելի լայն շրջանակներում ներառելի հետի։ Համաժողովին վերջում մասնակիցները մտքեր են փոխանակալ հետագա ուսումնասիրությունների հնարավոր ուղղվածությունների մասին։ Սա ու նման նախագծերը հնարավորություն տամ Անիին որպես մշակութային ժառանգության սահմաններից դուրս ուսումնասիրելի հետի։ Բաքվա դատարանում Հակարիի կամրջան Էմին Ըմռնեն առևանգված հետո 15 տարվա ազատագրման դատապարտված 68-ամյա Վագիվ Խաչատրյանի վերաքնիչ բողոքի քննությունն է սկսվել։ Վերաքնիչ դատարանում դատավոր Հասան Ախմեդովի նախագահությամբ Սոր Մենակ ուսումնասիրան Խաչատրյանի անձնական տվյալներն ու բողոքարկման ապացույցներ։ Բուն գործավ քննությունը նշանակվել 2024 թվականի հունվարի 7-ին։ Արցախամշակութային ժառանգության մշտադիտարկում իրականացնող հարթակը հայտնում է, այս տարվա դեկտեմբերի 23-ին Եռաբլուր զինվորական պանթեոնում Քաշաթաղ շրջան են աղավնոյա տեղափոխված ժամանակակից խաչքարն ու հուշատախտակներ են տեղադրվել։ Նշենք, որ դրանք 2022 թվականի օգոստոս ամսին են ցուցկալել։ Ժամանակակից խաչքարը աղավնո սրբոց նահատակած եկեղեցու կողքին ալալ տիրած, վերը համաձայն յուրան երանգիրված արձանագրության տեղադրվալա Ռեջեքյան Վահրամի ու Էրմասի հիշատակին։ 4 քարե սալիկներից է կազմված ու տրանսպորտ երի մասն փորագրված է, ուրանք հավերժ մզնհետը, ներքևի հատվածում զոհված ազատամարտիկների անունն են։
Արևելյան Հայաստանի Հանրապետության Տավուշան մարզի նոյեմբերյան խոշորացված համայնքի բարեկամավան գյուղը հնարավորություն ունի հյուրընկալ Արցախաբռնի տեղահանված մինչև 10 ընտանիքի։ Հունցը տեղեկացնում է Արցախա տեղեկատվական շտաբը, բարեկամավանում հաստատվել ցանկացողներն առնվազն մի տարի մինչև 2025 թվականի հունվար բնակարանի վարձ չընտան։ Մինգել կախված ընտանիքի անդամների թվից միջինը 400-ից 500 000 դրամ աջակցության տնային կենդանիներին ստանան, տնային պարագաների ու այլ օժանդակություն կախված անհրաժեշտությունը։ Այս ծրագիրը իրականացվում է նոյեմբերյան համայնքի բարեկամավան գյուղի տեղական ՀԿ-ների ու սփյուռքահայ կազմակերպությունների ու անհատ նվիրատուների համատեղ ջանքերը ողջանդակությամբ։ Ծրագիրը համակարգում է բարեկամավանի վարչական ղեկավար Գարիկ Աբազյանը 0994902056 Թաթուլ Հակոբյանը։ Բարեկամավան տեղափոխվել ցանկացող ընտանիքները պիտի անպայման դպրոցական գոնե մի խոհա ունենան ու գյուղական կյանքին ծանոթինին։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետի, պնդկացիկ։